Եկաք ժողովուրդ, ախր խնդրել էի մի փոքր գոնե տոնական, նու, մի քիչ գոնե վիդնի հագնվեի։ Ռեստորանում եմ սեղան ռեզերվ արել, բայց իմանայի մի հատ սկզբից սալոնում ձեր համար ժամ կպահեի։ Լուս, ես ինչ եմ Եկեք, լավ, տրամադրությունս չփչացնեք, եկեք։ Եկեք, նայեք, ստեղ ընդհանուր զալն ա, ստեղ կարանք նստենք, ստեղ լայվ երաժշտություն կուպե, բայց մի հատ բան ցույց տամ նոր, արեք մի հատ վերև բան ցույց տամ։ Մի հատ ժողովուրդ, եկեք սաղը հավաքվեք, նայեք, էսի կենտրոնն ա։ Այդքանը, այսքան ինֆորմացիան ձեզ։ Թումանյան փողոցն ա, զուտ ես իմ էլ երբ ելնեք ստեղ, ես կանչեցի, եկել եք։ Всё, նորից տես մտնենք։ Եկեք ջան, մի հատ էս հատվածում կանգնեք, նկարվեք մի հատ սաղովի։ Ձեր համար սենց սիրուն կահույքի շուրջ, սիրուն ինտերիեր բան, ես իմ էլ տենակ սենց սիրուն բան։ Աչքերից սենց հաճելի մի քիչ vibe լինի, էլի։ Մի խոսքով կանգնեք, նկարվեք։ Որոշեցի էս կուպեն վերցնեմ, էսի Թումանյանին ա նայում, սենց բալկոնչիկով բանով, էս փողոցում ցանկալի ա սիրուն հագնված քայլել, Լուս ջան։ Էն անձնապես չվերցնես, էլի, դրես կոդն ա Թումանյանի։ Մի խոսքով, նստեք։ Աղջիկներ, էսի Օնանյանի ֆիրմնի բլյուդն ա, հորթի չալաղաջ միսը ճմուռով։ Մի հատ կտրեմ կերեք, նորմալ միս ա, դուք էս իմ էլ երբ նորմալ միս կերացել եք, չգիտեմ, իսկական միս։ Էդ Օնանյանում լավն ա, հիմա կտրեմ մի հատ փորձենք։ Ջան, ինչ ասեմ, սաղից ցանկանում եմ լիքը փող աշխատեք, ինչքան հնարավոր շատ փող աշխատեք, առողջ եղեք։ Ինձ էդի չեմ ցանկանում, ես էդի ունեմ, ձեզ եմ ցանկանում, սաղ ձեզ լինի, այ մարդ, ես ինձ կանձնազոհեմ կեթամ։ Դուք խմենք, նորմալ։